Երկու շաբաթում արդեն մոտ 11 կիլոգրամ քաշ եմ կորցրել առանց սթրեսների, առանց դժվարությունների։ Մոտ 10 տարի ավելնորդ քաշի խնդիր եմ ունեցել, վերջին 5 տարին արդեն ճարպակալում երկրորդ աստիճան։ Խիստ հետևում էի սննդակարգին, պահում էի դիետաներ տարբեր տեսակի, բայց արդյունքում կարող էի իջնել 1 կիլոգրամ շատ երկար տանջանքից հետո ու եթե մի փոքր ինչ-որ մի տեղ թուլացնեի ինձ, այդ կդառնար իմ համար ճակատագրական 3 կիլոգրամ, որը որ բերում էր ինձ սթրեսների տարբեր։ Վերջին 1 տարին արդեն մտածում էի բարիատրիկ վիրահատության մասին։ Ու մոտ 1 տարի շարունակ սենց քննարկելով, մտածելով, պատրաստվելով, վերջում արդեն բժիշկ Շմավոնյանի հետ մեր ընդհանուր խոսակցության արդյունքում հասկացա, որ չէ, միակ լուծումը դա է ու ես պատրաստվեցի վիրահատության։ Երկու շաբաթում արդեն մոտ 11 կիլոգրամ քաշ եմ կորցրել առանց սթրեսների, առանց դժվարությունների։